Çıktık mı daha kafeseniz devam edelim. Շատ լավ։ Պարոն վարչապետ, ինչպես եք բացառելու տրախախտումները, քանի որ արդեն առավոտից խոսում են, որ որոշակի խախտումներ կա այդ մասի բացառած։ Օրինակ ձեր հարցին պատասխանելը կտևի մի ժամ։ Այն բոլոր մեխանիզմներով, որը որ ներկայացվել է հանրությանը։ Պարոն վարչապետ, մեխանիզմները բավարար չեն տրախախտումները։ Ես կարծում եմ բավարար կլինի։ Պարոն վարչապետ, շատ մեծ աղմուկ հանեց ազգային ժողովուն ձեր հայտարարությունը, որ անորակ վարելիքի պատճառով զինտեխնիկան չի աշխատել, հետո հերքեցին եւ պաշտպանության նախարարությունը եւ դատախազությունը։ Ձեզ այդ տեղեկությունը որտեղից եւ ինչ կարող եք ասել հերքումների հետ։ Այս պահին ամենակարևոր հարցը դա է։ Քրեական գործի հարուցված տեղափոխված է դատախազություն։ Դուք գիտեք, որ հարկային հետ քրեական գործ է հարուցել եւ տեղափոխված է այս պահին դատախազություն։ ՀՀԿ-ի շանսերը ինչպես է գնահատում։ Ժամանակը ցույց կտա։ Կանխատեսում չունեմ, ուզում եմ, որ ամեն ինչ խաղաղ լինի եւ համերաշխ եւ հանդուրժող։ Ինչո՞վ է պայմանավորում այն հանգամանքը, որ ոչ մի քաղաքական ուժ չի ցանկանում կոալիցիա կազմել ՀՀԿ-ի հետ։ Իրենցից հարցրեք։ Կարծում եք պատճառը այն է, որ Բոլոր այդ դեպքերը իհարկե լավ չեն։ Ակնհայտ է, որ լավ չեն։ Բայց կարծում եմ առաջընթաց կա։ Պարոն վարչապետ, ինչով է պայմանավորված այդ հանգամանքը, որ Սերժ Սարգսյանը Քարոզ Արշավին չմասնակցեց եւ հիմնական, այսպես ասենք, վերակատարը դուք եք արել։ Կուսակցությունում այդպես էինք որոշում։ Դա Այդ թվում նախագահը դրա համար որոշվեց, որ դուք եսպես առաջնորդեք Քարոզ Արշավը, պարոն վարչապետ։ Թե ինչ դրդապատճառով ենք որոշել, այդպես որոշել ենք։ Բնորինների սկանդալային զայնակրության վերաբերյալ Ինչ կարող եք ասել։ Հանրապետական կուսակցության օգտին աշխատելու հետ կապված։
ինչ պետք է ասեն։ Ախր այս պահին ձեր հարցադրումների մեջ, եթե խախտում են արել, պետք է պատժվեն, եթե խախտում չեն արել, պետք է չպատժվեն։ Յուրաքանչյուր մանրուկ ընտրության օրը սարքում է քննարկման առարկա։ Ուրիշ հարցեր կան։ Կարծում եք դա համակարգված չէր տնօրենների աշխարհում։ Կարծում եմ ոչ։ Պարոն Կարապետյան, դուք ավելի լավատես էիք կարոզարշավից առաջ, թե հետո այդքան հանդիպումներից հետո լավատեսություն ո՞նց։ Ես միշտ լավատես եմ։ Կարապետական մեթամասնություն ունի լավատեսությունը դա է։ Փաստացուց կտա։ Կարծում եք, թե Խարոզ ձեր փորձը դեմ հասած ժողովրդի ծրագիրը։ Հույսով եմ։ Եվ ամեն դեպքում ինչպեսի Հայաստանն է պատկերացնում ոչ կարգախոսային։ Տրամաբանական, խելոք, օրենքի երկիր։ Կոալիցիաների հետ կապված ինչ հնարավոր տարբերակներ են քննարկում։ Օրինակ Վարգավաճ Հայաստանի հետ ինչ կարող եք ասել Ծառուկյան Դաշնքի նկատմամբ։ Այս պահին ոչ մի բան չեմ կարող ասել։ Ընտրությունները կկատարվեն, ես դրա կորոշենք։ Ներսում բարդություններ են, հա, պարոն Կարապետյան։ Ոչ։ Ոչ, ինձ համար ընդհանրապես ես բարձր բավականին, բայց ուրիշ բարդություն չեղան։ Շնորհակալություն։